Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում եք սեղմեք լայք և բաժանորդագրվեք մեր ալիքին։Ես երկար մազերով տիկնիկ էի ուզում, որ սանրեմ, բայց մերոնք ասացին երկարը թանկ է և կարճ մազերով գնեցին շպրոտ։ Այս անգամ անդրադարձ է կատարվել երգչուի շպրոտի մանկության դրվագներին։ Ձեր մանկության երազանքը։ Մանկությանս երազանքները շատ էին։ Սիրում էի փակվել սենյակում և երազել, որ հայտնի երգչուհի եմ կամ դերասանուհի։ Ամենահիշարժան նվերը, գունավոր շարիկներով սանդալներս, մայրիկս էր նվիրել, փայտից կոշիկներս, անունս վրան փորագրած, ոսկեգույն կաշիով, մորաքրոջս ամուսինը կոշկակա էր, նարել կարել։ Ինչպիսի երեխա եք եղել, չարաճճի, թե ավելի հանգիստ, շատ անհանգիստ երեխա եմ եղել, այնքան հարցեր եմ տվել, որ մայրս հոգնել է։ Առաջին սերը, դպրոցական տարիքում սիրահարվել էի, հեռվից սիրում էի մի տղայի, նա այդպես էլ չիմացավ դրա մասին։ Դպրոցում որ առարկայի ժամին էիք ձանձրանում, ֆիզիկա, մաթեմատիկա, ատում էի, սիրում էի պատմություն, աշխարհագրություն, գրականություն, դասերից փախել եք, 9-10-րդ դասարաններում պատուհանից թռնում, փախնում էինք պահակի մոտից փախչելն անհնար էր, վատվարքի համար, ծնող կանչել են, դասերի ժամանակ շատ խոսելու համար միշտ նկատողություն եմ ստացել, լավ էի սովորում, բայց մայրիկս ժողովների ժամանակ ասում էր, որ չաչանակ եմ։ Սիրելի խաղալիքը տիկնիկն էր, Մոսկվայից էին գնել, անունը Աննա, կարճ մազեր ուներ, մաչելի էր, ես երկար մազերով ուզում սանրելու համար, բայց մերոնք ասացին երկարը թանկ է, ինչ ունեի դրանով բավարարվում էի։ Բուլինգի ենթարկվել եք, բուլինգի ենթարկվել եմ մեծ տարիքում, երբ բոլորն ինձնից ուղակի երես թեքեցին և ես մնացի մենակ։ Շատ ծանր եմ տարել, Բաքում ինչ խաղեր էի խաղում, մեր բակի խաղերն անվերջ էին, հալամուլա, պահմտոցնի, գործնագորոց, ռեզին, այգեպան, լիգուշկա, փչացած հեռախոս, ճամբարներ, գեղեցկության մրցույթներ էինք կազմակերպում, բոլորին հավաքում էինք, հարևաններին, տնազներ էինք անում, 9-րդ հարկի ծոպերայի երգում, հարևանների անդորը խանգարում, տատիկիս թթի ծառն էի բարձրանում, հայրիկիս ծխախոտն էինք գողանում ծխում, մինչև նա իմացավ ու պատժեց, մայրիկս ասաց, որ պատժի, հայրս երբեք չի պատժել։ Մանկության ամենավատ հուշերը, 11 տարեկան էի, երբ քնից արթնացրեցին և ասացին, որ հայրս զոհվել է։